Փարեվցես, Արեմդյան Հայաստանի Պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Մարսելի մեջ Կարվաճարի ազատագրման 25-ամյակին նվիրված միջոցառում կատարված է։ Վանի մեջ 400-ամյա Սուրբ Ստեփանոս եկեղեցին վերացման եզրին կգտնվի։ Դերսիմի տարածքին փախումներ տեղի ունեցած են, գա երկու վիրավոր։ Անկարայի մեջ տեղի ունեցած Երագոմ կակաթաժողովեն հետո մամուլի ասուլիս։ Ռուսական օթային ուժերը գսանցազերն են ծանր օթային հարվածներ ամբողջ թրքական սահմանային քիձին վրա։ Ռոհանի, Սուրյո աբական պիտի որոշվի միայն և միայն ժողովրդավարական ընտրությամբ։ Փեթի Փաուեր քրավնգալ ընկերությունը դիդողոսագար հովանավոր դարձավ չջանցված պետություններու ֆուտբոլի համաշխարհային մրցույթներուն։ Ֆրանսայի Մարսել քաղաքին մեջ Կարվաճարի ազատագրման 25-ամյակին նվիրված միջոցառումներ իրականացած են։ Արեմդյան Հայաստանի ազգային խորհրդի նախաձեռնությամբ Մարսելի սրբոց թարգմանչած մայր եկեղեցիեն ներս մատուցված է Սուրբ և Գենարար բադարակ։ Բադարակի ավարտին ծաղկեբսակ թրված է Արցախյան հերոսամարտին նվիրված խաչքարին մոտ։ Միջոցառման ժամանակ ելույթով հանդես եկած են Կարվաճարի ազատագրման մասնակից Արմենակ Աբրահամյանն ու ազատագրական փանագի հրամանատար Հովսեփ Հովսեփյանը։ Կարվաճարի ազատագրման 25 համյակ խենթենալիք բամմնե իրականության։ Դրա համար ես խնդրանք ունիմ եւ խորհուրդ նույն ժամանակ։ Մեզի մի նայեք ձեր աչքերով, մեզի նայեք ձեր սիրտով եւ ձեր հոգիով, որովհետեւ մեր ծառայությունը եւ մեր Հայաստանի ազատագրման շարժմանը կշարունակվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ լսել եք եւ արգել եք մեր ինգերները այս ազատումի համար եւ մնացած պայքարները, ոնց ասես Արմենակը, որ մեր արջևն են, որ մինչեւ մեր ժողովուրդը, մեր Արցախի ժողովուրդը ինքնավորոշումը աստատվի պետականորեն իրանց օղի վրա։ Շնորհակալ եմ։ Այժմյան Թուրքիո տարածքին Արեմդյան Հայաստան գտնվող Վանի նահանգի Մուրադիե շրջանի հայկական Սուրբ Ստեփանոս եկեղեցի վերացման եզրին կգտնվի։ Շուրջ 400 տարվա պատմություն ունեցող եկեղեցին փուրնորեն կորզած է մինչև հայոց ցեղասպանության դարիները։ Այժմ քանցակողերուն թիրախ դարձած եկեղեցին սկալի ավերվածություններով ենթարկված է։ Եկեղեցին բադերը քանդված են, իսկ ներսը ոսկի փնտրող քանցակողերու կողմը խորունկ փոսեր փաստված են։ Եկեղեցիի մոտակայքին գտնվող հայկական քերեսմանատունը նույնպես բարբերաբար գենթարգվի քանցակողերու հարցակումներուն։ Դերսիմի Ջեմիշկեզեկ և Խոզաթի շրջաններուն շարունակվող գործողություններուն պատճառով փախումներ տեղի ունեցած են։ Փախումներուն հետևանքով վիրավորված է երկու զինվոր։ Որոշ լրատվամիջոցներ ալ կհայտնեն, որ բոլորների մեջ նույնպես փախումներ եղած են, որոնց ընթացքին մեկ զինվոր վիրավորված է։ Գտեղեկացնեն նաև, որ երեգոյան ժամերուն Դերսիմի Գետրոնին ուժեղ ռազմական գործողություններ տեղի ունեցած են։ Անկարայի մեջ կայացած է Թուրքիո, Ռուսաստանի և Իրանի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանի, Վլադիմիր Պուտինի և Հասան Ռոհանի Երագոմ քաղաքաժողովը նվիրված սուրիական հագամարդության ղարքավորման։ Հանդիպման ավարտեն երկնախագահները հանդես եկած են համատեղ հայտարարությամբ։ Թուրքիո նախագահ Էրդողանը հայտարարած է, որ իրենք պիտի շարունակեն գործողությունները Սուրյո Մամպիչ քաղաքին մեջ եւ առհասարակ այն բոլոր տարածքներուն, ուր գործե քրդական ժողովրդավարական միություն գուսակցության խմբավորումը եւ անոր ռազմական թեւ ժողովրդական ինքնապաշտպանության ջոկատները։ Իսկ Իրանի նախագահը նշած է, Սուրյո հարցը չունի ռազմական լուծում։ Ռոհանին ասած է, մենք բոլորս պետք է ցերնամուխ ըլանք, որ այն լուծումը խաղաղ ճանապարով եւ բոլոր հաշվի առնեն Սուրյո տարածքային ամբողջականությունը, ազգային ինքնիշխանությունը եւ անոր անկախությունը։ Մենք պայմանավորված ենք ընդլայնելու Սուրյո մեջ Երագոմ փոխգործակցության ամբողջ համագարկը, առաջին հերթին աստանային ցեվաչափի շրջանակներեն ներս, նշած է Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Գեսկիշերին ռուսական ռազմաօթային ուժերը սանցազերծեցին շփոթեցնող հարվածներ Իդլիբի արվարձաններուն վրա։ Հարվածելով ջիհադիստներու քանի մը թիրախները թրքական սահմանամերձ կոդին մեջ։ Ըստ Դամասկոս գտնվող զինվորական աղբյուրներու, ռուսական դիեզերաօթային ուժերը թիրախը գալացին սահմանային քաղաքներ՝ Ալ-Ղասանիեն, Ալ-Ալիան, Ալ-Թուրիբադը եւ Ջսրել-Շուղուրը։ Այս 4 քաղաքները արևմտյան Իդլիբ շրջանին վերջերս աշխուժացած էին։ Հայատ Տահրիր Ալ-Շամի և Թուրքստան իսլամական գուսակցության մարդիկներու մեծաթիվ ներկայությամբ, ինչն ալ զիրենք առաջնահերթություն դարձուցած ռուսական ռազմաօթային ուժերուն համար։
Վերջերս ռուսական ռազմաօդային ուժերը ուշադրություն դարձրին ջսրել շողուրին, երբ ցախողվեցավ անոնց երկխոսությունը թրքական բանակին հետ, որ վերջիններս քաղաքը փոխանցեին սուրիական կառավարության հսկողության։ Երագոմ կակատնաժողովը Սուրիո շուրջ գրգին իրարու մոտ բերած է Իրանի, Ռուսիո և Թուրքիո նախագահները Թուրքիո մայրաքաղաք Անկարայի մեջ։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Հասան Ռոհանին իր ելույթով հայտարարած է, որ Թեհրանը մեծ կարևորություն գտա Աստանայի քաղաքական գործընթացին և գքնահատե, որ Իրանը, Ռուսաստանն ու Թուրքիան որպես հրաթաթարը երաշխավորողներ կարևոր դեր խաղացած են Սուրիո ճգնաժամի լուծման խնդիրի մեջ։ Իր ելույթին մեջ նախագահ Հասան Ռոհանին նշած է, որ հակառակ ռազմական բարդության Դաեշի, Էլ-Նուսրա ջակատի և այլ ահապեկչական գազմագերբություններու որոշ դերություններ ցավոք շարունակած են ֆինանսավորել և զինել այս խմբավորումներու մնացորդները։ Նախագահ Ռոհանին ավելացուցած է, որ ապահովության խորհրդի 2041 բանացեվի բոլոր թույլտներուն հավասարակշռված և ամբողջական գիրառումը անհնարին դարձած է օտար երկրաբետություններու միջամտություններուն հետևանքով, որոնք չեն թատրիր սպառնալու Սուրիո օրինական կառավարության, որ չի խնայեր իր բոլոր միջոցները պայքարելու ահապեկչական գազմագերբություններու թեմ, որոնք երկար ժամանակ գվայել էին արեմդյան և դարաձաշրջանային ուժերու աջակցությունը։ Իրանի նախագահը ավելացուցած է նաև, որ իսրայելական վարչագահքի աջակցությունը ավելի դժվար կդարձնի Սուրիո ճգնաժամի լուծումը գտնելը։ Փեթի Փաուեր կրավնգալ ընկերությունը պիտի հովանավորի մրցախաղը, զոր գազմագերբած է ֆուտբոլի անկախ համադաշնության ընկերակցությունը Կոնիֆան։ Այս գազմագերբությունը կմիավորե ֆուտբոլային ընկերակցություններն ու անոնց ազգային հավաքականները, որոնք պաշտոնապես չեն մտնել FIFA-ի գազմին մեջ։ Մենք կփոփակենք աճակցիլ համաշխարհային ֆուտբոլի ապստամբներուն, որոնք կհրաժարին ճանչնալ FIFA-ն, նշվեցավ ընկերության կողմէ։ Մրցաշարը տեղի պիտի ունենա Լոնդոնի մեջ 31 մայիսին 10 հունիս։ Մրցաշարին պիտի մասնակցին Աբխազիան, Փարավան, Գասկադ Հանրապետությունը, մեկ կղզիներու հավաքականը, Ֆելվիթեք, Կապիլիա, Մադաբելեն, Բաթանիա, Հյուսուսային Կիպրոս, Բենջապ, Սեգեյլագան Քավար, Թամիլ Իլամ, Թիբետ, Թուփալու, Զայնիչի և Արեմդյան Հայաստան։ Այսօր վալ լրահոսն այսպիսին էր. Ցտեսություն և ամենայն բարի քեզ։